Բայց ես էլի հայնակիցներ, գիտեմ զարմացած եք այս ժամին լայվ եմ մտել, ուղղակի շատ են ինձ զանգերը, որով հարցնում են ինչ ես կարծում, կլինի պատերազմ, անհանգիստ են եւ այլն, հատկապես Փյուրքի շրջանում շատ են անհանգստությունները. Եվ ճիշտ ասած ես շատ վերլուծություններ եի կարդում, շատ վերլուծությունների մասին էի ծանոթանում, ինչպես տեղի, այնպես էլ միջազգային մամուլի շրջանակներում, որպեսզի հասկանանք հավանական է դարձյալ թե չէ, եւ կուզենամ ձեզ հետ կիսվել այդ վերլուծությունների հետ, ինչպես նաեւ նոր Սոպա Սաֆարյանը մի շատ հստակ վերլուծություն ուրեմն գրեց, որի մասին կուզենայի նաեւ բարձրաձայն կարդալ, բայց եկեք սկսենք միջազգային մամուլից. Եվ լսելով, իհարկե բնական է, որ բոլորս ունենք այդ մտահոգությունները, արդյոք կվերսկսի պատերազմը, ինչպիսին են ուրեմն շանսերը եւ այլն։ Եվ բնականաբար սրանք հիմնված են Ադրբեջանի հոխորտացող հայտարարություններով, որ Զանգեզուրի միջանցքը չտան կվերցնենք, այտենց միջոր բանկ ստիպենք, հա, հայերին անել այն ինչ ուզում ենք, նրանք այլապես, եթե նրանք չհամաձայնվեն, նորից կզգան մեր բռունցքը, մեր երկաթա բռունցքը եւ այլն։ Այսպեսի ուրեմն ճղճիմ հայտարարություններ, որ անում է Ալիևը, թե ինչից է վախենում Ալիևը կամ ինչի է շտապում Ալիևը, մենք կարդանք մի քիչ հետո, բայց եկեք հասկանանք, թե այդ պատերազմի վերսկսումի համար որ երկրները, որոնք կարող են նրան օգնել այդ հարցով, քանի որ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ եթե չլիներ Թուրքիայի եւ Ռուսա Թուրքիայի եւ տերրորիստների աջակցություն, ինչպես նաեւ միջազգային լրություն, այդ թվում նաեւ Ամերիկայի լրությունը եւ Ռուսաստանի, այսպես ասած, ոչ ներգրավածներ, ապա ինքը ոչ մի հաղթանակել չէր կարող տանել, եւ բազմիցս շատ փորձագետներ եւ ռազմագետներ ասացին, որ Ադրբեջանի տարածը հաղթանակ չէր, այլ ուղղակի դաժան սպանդ, որի արդյունքում ինքը կարողացավ վերահաստատել եւ ինչ որ հողեր գրավել, սակայն դա հաղթանակ անվանել պարզապես տխմարություն կլինի, եւ սա ասում են ռուսական ռազմագետներ եւ ռուսական բավականին ուրեմն հարգանք վայելող եւ պատիվ ունեցող մարդիկ, ովքեր այսօր ճանաչված են այնտեղ եւ ռազմական առումով եւ նաեւ քաղաքական առումով, սակայն Ալիևը ուրեմն նայենք ում վրա պետք է հիմնվի նոր պատերազմ սկսելու համար, անել ոչ թե արդեն Արցախի, այլ Հայաստանի նկատմամբ, քանի որ Զանգեզուրը Հայաստանի տարածք է։ Եկեք հասկանանք, նորից պետք է հիմնվի Թուրքիայի վրա կամ Ռուսաստանի հետ ինչ-որ մի քայլերի հիման վրա կամ էլ Ամերիկայի վրա, որոնք այսօր հարց են լուծում, ինչպես նաև ՄԱԿ-ի համանախագահների վրա։ Դե գիտենք, որ ՄԱԿ-ի վրա ինքը առավելապես հիմնվել ոչ մի բան չունի, քանի որ Մինսկի ներողություն, ՄԱԿ-ի ասում, Մինսկի համանախագահների արդյունք այդ խումբը բազմիցս անգամ պատերազմից հետո հաստատեց, որ բանակցությունները պետք է շարունակվեն։ Այսինքն այն, որ Ադրբեջանը հայտարարում է, թե ինքը ուրեմն արդեն լուծել է Արցախի հարցը, միանշանակ այդպես չէ, քանի որ բացի իրենից դրա մասին որևէ մեկը դրա հետ չի համաձայնվում, ներառել նաև Հայաստանը։ Այսինքն նույնիսկ Մինսկի համանախագահները ասում են, որ բանակցել է պետք, ուրեմն եթե ինքը լուծել է, ապա ինչի շուրջ է բանակցել պետք, հետևաբար նշանակում է, որ նրանք չեն ընդունել այդ լուծումը, արդեն այստեղ պարզ է նրանց դիրքորոշումը։ Հիմա տեսնենք ինչ է անում Թուրքիան, Ռուսաստանը եւ Ադրբեջան, Ամերիկան։ Թուրքիան շատ է ուզում հաստատել բարեկամական հարաբերություններ Բայդենի ադմինիստրացիայի հետ, ամերիկայի նոր կառավարության հետ։ Դրա մասին վկայում են միջազգային շատ լրատվամիջոցներ եւ համաշխարհային, ոչ միայն ամերիկյան, այլեւ շատ այլ երկրների ուրեմն վերլուծություններ, որոնց ես ծանոթանում եմ ամենօրյա կերպով, հասկանալու համար ինչպես է, ինչ դիրք է գրավում ուրեմն Բայդենը այս ամենի մեջ, Բայդենի ադմինիստրացիան։ Եվ ահա, ուրեմն Բայդենի ադմինիստրացիան շատ կոշտ քաղաքականություն է այսօր վարում եւ Թուրքիայի, եւ Ռուսաստանի նկատմամբ։ Եվ արդեն զգացվում է, որ նա չի լինելու Թրամփի ադմինիստրացիայի պես, որը աչքերը փակեց եւ չլսելու տվեց այն չկատարում։ Այսինքն Ադրբեջանը այստեղ մի հենակ է կորցնում է եւ իր նավթի փողերով չի կարողանալու ինչ որ ձեւ ազդել Ամերիկայի վրա։ Հիմա հասկանանք, ուրեմն Թուրքիայի եւ ամերիկյան հարաբերությունները, քանի որ Ադրբեջանի հենակետը մնում է Թուրքիան, իսկ Թուրքիան ինչպեսի հարաբերություն ունի Ռուսաստանի եւ Ամերիկայի հետ, կլինելու է ուրեմն որոշիչ դեր։ Ուրեմն Թուրքիան այսօր փնտրում է, դրա մասին վկայում են տարբեր լրատվամիջոցներ, լավ հարաբերություններ Բայդենի ադմինիստրացիայի հետ։ Դրանով են պայմանավորված, որ վերջերս անընդհատ նա գործից հանում է այն մարդկանց, ովքեր հաճելի չեն ամերիկյան ադմինիստրացիային, իր երկրում իհարկե, Թուրքիայում։ Եվ նաև հայտարարեց, ճիշտ է, հոխորտում է, ճիշտ է, սպառնում է Ամերիկային, բայց տակից նա փնտրում է ուրեմն բանակցություններ վարի Ամերիկայի հետ, ուրեմն F-32-ի 35-երի շուրջ, հա։
F-35-երի շուրջ, գործանցքների շուրջ համագործակցություն կատարելու, որից ինքը դուրս շպրտվեց դեռ Թրամփի ադմինիստրացիայի օրոք, երբ որ ինքը գործարքի գնաց S-400-երի հետ, Ռուսաստանի հետ, այսպիսով ինքը դուրս շպրտվեց այս համագործակցության շուրջ, ռազմական համագործակցության շուրջ. Այստեղից ուրեմն մենք կարող ենք ենթադրել, որ Բայդենի ադմինիստրացիայի հետ, այսպես ասած, նրանց ջրերը մի առվով դեռևս չեն ընթանում, եւ Բայդենի ադմինիստրացիան նույնիսկ հայտարարեց վերջերս, որ կարող է պայթեցնել Թուրքիայի տնտեսությունը 5 րոպեյում, եւ սա պատահական սպառնալիք չէ, քանի որ Բայդենը շատ լավ հասկանում է, որ նրա տնտեսությունը հիմնված է հենց ամերիկայի հետ հարաբերություններից։ Մի կողմից էլ իհարկե Թուրքիայի հետ հարաբերությունը լավացնելու առիթները փնտրում Ռուսաստանը։ Մենք դա տեսնում ենք, որ փորձում է այսպեսով թույլատրել Ամերիկայի ուրեմն ներգործությունը տարածաշրջանի վրա, իր կողմը գրավելով ամենամեծ ուրեմն Ամերիկայի զինակիցներից մեկի, ՆԱՏՕ-ի երկրորդ անդամ, ուրեմն Թուրքիային։ Դրա համար էլ նա հիմա քննարկում է սպայդրությամբ տարբեր ռազմատեխնիկայի ուրեմն նոր գնման առևտուրի, այսպես ասած, պայմանագրեր, ինչպես նաև թուրքական կորցանիշներ ստեղծելու գաղափարը։ Սակայն Ռուսաստանն էլ է շատ լավ հասկանում, որ Ամերիկայի դերակատարումը շատ մեծ է եւ ռիսկային առումներով մի քիչ ինքը իրեն զսպում է։ Ինչի համար, որովհետեւ հասկանում է, որ նոր սանկցիաներ կարող են իր վրա դնել, քանի որ արդեն Բայդենը հայտարել է, որ ունի կոշտ ադմինիստրատիվ կոշտ քաղաքականություն նաեւ ուրեմն Ռուսաստանի նկատմամբ։ Իսկ սանկցիաներ ռազմական առումով Ռուսաստանի վրա արդեն դրված են, դրա համար էլ բարթանում են նրա գործը, քանի որ ռազմական արդյունաբերության մեջ օգտագործել է ամերիկյան տեխնոլոգիաներ։ Հիմա եթե լինի մյուս սանկցիաները, դժվար է լինել Ռուսաստանի ճանապարհը։ Եթե հաշվի առնենք, որ Ռուսաստանում ներքաղաքական շատ մեծ խմորումներ են գնում, ինչպես գիտեք, կարծեմ 3 ձերբակալվել են 200 հոգի, ովքեր որ հավաքվել էին քննարկելու քաղաքական տարբեր գաղափարներ մասկա չկրելու համար, ուրեմն կանադրությունը COVID-ի խախտելու համար ձերբակալվել են, ինչպես նաև գիտեք ներքին խմորումները, որ կատարվում են Նավալնու հետ կապված, նաև Դամբասի պատմությունը, որ նորից ուրեմն Դամբասում սկսվել են ուրեմն մարտեր, որի մեջ ներքաշված է նաև Ռուսաստանը։ Ուրեմն Ռուսաստանը այսպես ասած ինքնա գործանման ճանապարհով է գնում։ Սադրել եմ, որ կարդամ ժողովուրդ կներեք։ Ահա, ներություն, ահա։ Ուրեմն ճանապարհով է գնում եւ Ռուսաստանի վիճակը շատ բարդ է, հաշվի առնելով նաեւ որ Արցախում ռուսական տեխնիկայով հայերը որ կռվեցին, մեծ ուրեմն այսպես ասած հեղինակային հարված հասցրեց ռուսական զենքին եւ դրանով բարդացել է Ռուսաստանի վիճակը, հետեւաբար իրան պետք չեն այսպես ասած ճակատ արճակատումներ Ամերիկայի հետ։ Դրա համար Ռուսաստանը շատ զգուշ է գործելու այս առումով։ Ստացվում է, որ Ադրբեջանը հենակետեր համարյա թե չունի այլևս, իր վրա հիմնվելով չի կարող առաջ գնալ։ Թուրքիան նեղվիճակի մեջ է, Ռուսաստանը նեղվիճակի մեջ է Թուրքիայի հետ հարաբերություններում, ինչպես նաև Ամերիկայի հետ, եւ սկա Ամերիկան ունի շատ կոշտ դիրքորոշում, ել չեմ ասում Մինսկի համանախագահները, որ կանչում են նոր պայմանավորվածությունների եւ նոր ուրեմն բանակցությունների։ Հիմա եկեք տեսնենք ինչ է գրել Ստեփան Սաֆարյանը, որ ավելի շուտ անդրադարձել է ներքին եւ արտաքին խմորումներին, ավելի մանրամասն, որ ես ուզում եմ ուղակի հստակորեն վերլուծությունը ձեզ ներկայացնեմ, որ շատ կարևոր է։ Ալիևի ագրեսիվ Ստեփան Սաֆարյանը գրում է. Ալիևի ագրեսիվ հայաստանյան հայտարությունները հողորտանք են թե պատերազմի նախազգուշացում։ Հանրության լայն շերտերին տեսանելի է եղել վերջին շաբաթներին Աբշերոնյան խանի հակահայաստանյան բարբաջանքը, Զանգեզուրի ադրբեջանական լինելը, Սյունիքի միջանցքը, Հայաստանին պարտադրելու եւ այլ թեմաներով, որոնք բավականին ինտենսիվացան կարսում արդեն տեղի ունեցած զինավարժությունների եւ առաջիկա օրերին տեղի ունենալիք թուրք-ադրբեջանական այլ զորավարժությունների միջակայքում։ Ոչ պատահականորեն դրանք համընկան նաև Հայաստանի ներսում ռազմաքաղաքական էլիտայի միասնության ճեղքելու եւ ներհայաստանյան կյանքում լարվածության պիկ հաղորդելու ընդդիմության քայլերի հետ։ Տասնյակ օրինակներ կարող եմ բերել, որ Ալիևի արտաքին քաղաքական արկածախնդրություն հաշվարկների գործոնների մեջ միշտ էլ մտել է Հայաստանի ներքաղաքական իրավիճակի բավականին ճշգրիտ հաշվառումը։ Դա ընդհանրացույց է եղել 2014 թվականի ամառային լարվածությունից ի վեր, այժմ էլ բացառություն չէ, որ թերևս Հայաստանի համար իսկապես վտանգավոր էր այն, ինչ արեց Գենշտաբի 15 զինվորականներն ու ՀՊՇ-ն, բարեբախտաբար, այսինքն հայրենիքի փրկության շարժումը, էլի ՀՊՇ-ն իրանք են։ Բարեբախտաբար լարվածության պիկը մարեց, ինչը մեծ տխրություն էր Ալիևի համար, այսինքն չեղավ ռազմական հեղաշրջում, ինչի համար Ալիևը շատ տխրեց։ Իսկ ինչու է շտապում Ալիևը, արդյոք նրա հայտարարությունները ուղղակի հոգեբանական գրոհ էին, թե պատերազմի
նախապատրաստության երկություն տարածքալ կարեքսը նախապատրաստության զգուշացում եւ ընդհանրապես որքան հնարավոր է նոր պատրաստումը սյունիքը զավթելու համար ինչի մասին օրը զգուշում էին հույն քաղաքագետը հունական լայքի իր հոդվածում անշուշտ Ալիևը գիտի որ պատրաստումի նման արդյունքներից հետո հայաստանի հայաստան ամենաթույլ վիճակում է սակայն տեսանելիորեն փորձում է դուրս գալ հետ պատրաստման սթրեսից հայաստանում ռևանշի մասին առաջին ոչ քաղաքական ձևակերպած կոչեր նրանք լսում են ինչի նաև Ալիևն արձագանք կում է սպառնալով հայերին կրկին ցույց տալ իր տեղը կամ երկաթյա բռունցքի չեսնել հայերի գլխին այս կոնտեքստում նրա զայացած հաջորդ գործոնը ՀՀ-ի բարեփոխումներն են ռուս խորհրդատուների աջակցությամբ ինչի մասին հայտարել են հայաստանի վարչապետը եւ հայաստանի պաշտպանության նախարարը եւ Ալիևը ինչի հայաստան ասել է ինչու է հայաստանին պետք բանակը եթե ռևանշի մասին չեն մտածում հարցադրումը մատում է նրա անհանգստությունը ալիևի մեկ այլ զայրույթը կապված է արցախի նոր զինված ուժերի ստեղծելու հնչած հայտարությունների հետ նոեմբերի 9-ից 10-ից հայտարություն չի արգելվում արցախին ունենալ իր զինված ուժերը ավելի սկույտ չի խոսվում դրա մասին դա մի հարց է որը արցախյան ֆրանտի կարգավորման փաթեթի մաս է մինչ այդ էլ չեղարկված չէ արցախի չճանաչված հանրապետությունը ինչ այդպիսի ուժեր ունենալու իրավունք է ստեղծում։ Միայն Ալիևն է հայտարել, թե հակամարտությունը լուծված է, իսկ եթե մյուսները այդ հերթին ՀԱԿ ՄԽ հայտարարել են, որ բանակցությունը պետք է շարունակեն եւ հակամարտության կայուն լուծումը պետք է փնտրվի, նշանակում է, որ կարգավիճակից միջև Արցախի զույ ուժերի հարցը լեգիտիմ օրակարգային հարց է։ Ընդհանրապես Ալիևը նույն պատերազմի արդյունքները պահելու հարցում մեծ վախեր ունի, ինչ անգամ մենք փորձագետները զգացինք ՄԱԿ-ի կազմակերպած մի հերրակոնֆերանսի ժամանակ ադրբեջանական քաղաքագետների եւ վերլուծաբանների շրջանում իդեպ վերջիններս անթակույց դարձին ու որ շիրակցի մեր 62 տղաների պատանդառությունը որպես գործիք է օգտագործում ազդելու Արցախի վրա որ հրաժարվեն զինված ուժեր ունենալուց հունվարի 11-ից հետո Ալիևու մոտ մեկ այլ կատաղությունի հայտ եկել որը վերաբերվում է տարածաշրջանի հաղորդակցան ուղիների եւ երկաթուղու վերաբացմանը, որը Ռուսաստանը առանձնացրեց նոեմբերի 9-10-ի հայտարությունից որպես առանձին process։ Նոեմբերի 9-10-ի հայտարության մեջ իհարկե նշվում է, որ Հայաստանը պետք է երաշխավորի Նախիջևանի եւ Ադրբեջանի արևելյան շրջանների կապը, որի անվտանգությունն ապահովել են ռուսական սահմանապահ զորքերը, սակայն հենց այդ ձևակերպումը ակնհայտ է, որ շեշտված է Հայաստանի սուվերենությունը Սյունիքի վրա եւ այլև եւ որևէ այլ միջանցք այլ սուվերենություն չի կարող լինել ըստ որում 9-րդ կետի առանձնահատկությունը կայանում է նրանում որ որքան էլ հատուկ երաշխավորել են վերոհիշյալ հաղորդակցությունը այնուհանդերձ ամբողջ կոնտեքստը ոչ տարածաշրջանի հաղորդուղիների ապա շրջափակումն է Իսկ այդ առումով հունվարի 11-ից հետո ստեղծված աշխատանքային խմբերը ապա շրջափակման վերահսկին Կրեմլինը ներկայացնում փորձագիտական գնահատականներ, թե որ ուղիները ինչ ժամկետում է հնարավոր բացել, դա շատ ուրախալի լսեք։ Անկամ ծանոթ չլինելով դրանց բովանդակությանը, դժվար չէ կռահել, որ ամենաարագ բացվող ուղությունը Դերբենդ, Բաքու, Թբիլիսի, Գյումրի, Նախիջևան, Իրան ուղությունն է։ Ալիևի երազած ուղությունը տեխնիկական, ֆինանսապես եւ ժամանակային առումով բարդ խնդիր է։ Արաքսի փեշով Հորադիս, Զանգելան գիծը չկա։ Խոդաֆերինի ջրամբարը շրջանցելու ռուրջ բարդություններ է ստեղծվել։ Իսկ հայկական կողմն էլ կարող է ոչ միայն արագ չկառուցել, այլ ընդհանրապես չկառուցել Մեղրի հատվածը, որտեղ երկաթագից նույնիսկ չկա։ Ավտոճանապարհը մեծ խնդիր է։ Ռուս սահմանապահների ուղեկցությամբ փոքր տապի ու գրեթե զրոյական կապ Նախիջևանի հետ։ Սակայն Ալիևը չի կարող Հայաստանը մեղադրել, որովհետև Երևանը Մոսկվայի հետ միասին ապահովում են ճակերտների մեջ Ադրբեջանի կապը Նախիջևանի հետ, կատարելով նորից ճակերտների մեջ իրենց պարտավորությունը։ Հյուսիսից Դերբենդ, Բաքու, Թբիլիսի գծով Գյումրի, ապա Երաս ու Նախիջևան, ապա Իրան։ Իսկ սա այն չէ, ինչ Բաքուն ու Անկարան էին երազում։ Ալիևը որքան էլ ամբողջ աշխարհին հրավիրի կառուցել թանկարժեք Հորադիս, Զանգելան գիծը, միևնույնն է հայաստանյան հատվածը կառուցել վրա ազդել չի կարող։ Իրեն կապը պետք Նախիջևանի հետ արագ ստանում է, բայց ոչ հարավով Սյունիքով, Մեղրի հատվածներին կառուցել Մեղրի հատվածներին կառուցել Երևանը թույլ չի տա, իսկ Երևանը այդ հատվածը կարող է կառուցել տասնամյակներում, այսինքն երկար տարիներ կարող է նստի դրա վրա ու չկառուցի։ Փող չկա, ռելիֆը վատն է, հողերը իրավունքով ծանրաբեռնված են եւ այլն, ամենակարճ հիմնավորումներն են։
Հեսկարևը շտապում է, որովհետև սա Հայաստանի թույլ շրջանն է, սակայն Երախոհում հայտարարությունից դուրս գալ էլ չի կարող, Մոսկվան կարող է պատժել։ Դեռ պատերազմի շրջանից Հայաստանի արևելյան սահմաններին տեղադրված է Ռուսաստանի դրոշները։ Դեռ պատերազմի ժամանակ ՌԴ նախագահը հայտարարեց, որ Հայաստանի հանդեպ ոտնձգության դեպքում Ռուսաստանը կկատարի իր պայմանագրային պարտավորությունները, իսկ հարձակումը Սյունիքի վրա դա արդեն հարձակում չէ միայն Հայաստանի վրա, այլ Ռուսաստանի և ՀԱՊԿ-ի վրա։ Դա կնշանակի հրաժարվել Երախոհում հայտարարությունից, որի համար կարող է պատժել ոչ միայն Հայաստանի տարածքում հանդիպել ռուս-հայկական միացած զորախմբին Հոպկին, այլև պատժվել Արցախում, որտեղ արդեն հազարավոր ռուս զինվորականներ կան իրենց ընտանիքներով, իսկ Արցախի հարցը մեծագույն անորոշության մեջ է։ Մանավանդ այս Երախոհում հայտարարությունը լքելու համար Երևանը Բաքվին հիմքեր չի տալիս, չի արձագանքում աննախադեպ հաճախակացված ագրեսիվ հայտարարություններին, և ինչպես նշվեց, այս պահին ապաշրջակ փակման վերահիշյալ գծով ապահովելու է չարկերտների մեջ Ադրբեջանի արևելյան շրջանների կապը Նախիջևանի հետ, իսկ դա այնքան վատ առաջարկ է Բաքվի համար, որ նա կնախընտրի Նախիջևան գնալ Իրանի տարածքով, բայց ոչ Վրաստան, Հայաստան տարածքով, ավելացնելով իր կախվածությունը անգամ Երևանից։ Ուրեմն սիրելի հայնակիցներ, հասկացաք, չի՞ ինչ նշանակում էս ուրեմն բանը։ Հայաստանը ասում է, ամենակարճ ճանապարհը ստեղով եմ տալիս, որը շատ վատ առաջարկ է բանի Ադրբեջանի համար, Ադրբեջանը ուզում է մեղրիով, որի հայաստանյան մասը պետք է Հայաստանը կառուցի, իսկ Հայաստանը լիքը, այսպես ասել, լծակներ ունի, որպեսզի այն չկառուցի, եւ այդ ծրագիրը չիրականանա իրավականորեն, եւ Բաքուն իսկապես փնտրում է տարբեր պատճառ հարցակվելու Հայաստանի վրա, սակայն ռիսկ չի անի, որովհետեւ դա մեծամասշտաբ պատերազմի կանչի, իսկ մենք արդեն հասկացանք, որ Թուրքիան այդ վիճակում չէ, որ իրան արդեն օգնի, իսկ Ռուսաստանը շատ զգուշ է գործում, եւ հատկապես իր քաղաքականություն Արցախի հարցով արդեն պարզ է, որ Թուրքիան դրա վրա հիմնակետ չունի, դե Ամերիկան էլ արդեն պարզ է, որ ինքը պատժելու է Թուրքիային, շատ դաժան, այսպես ասած, դաժան չեմ ասի, լավ, կոպիտ քաղաքականությունի Թուրքիայի հանդեպ, բնականաբար չի բռնելու Ադրբեջանի, ուրեմն այս մարտահրավերների դամար Ադրբեջանը վրազում է, որտեվ ինքը պետք է օգտվի այս ներքաղաքական ճգնաժամից, հետ պատերազմյան ճգնաժամից, որպեսզի հասնի իր ուզածին։ Հիմա կարդանք հաջորդը, իսկ իր ուզածը չի լինելու, քանի որ դա երբեք չի իրականանա, եւ Հայաստանը ամեն տեսակ իրավական լծակներ, ասես ասած ծիղ մարմանդ ինքը իր արածը կանի, եւ Ադրբեջանը իր ուզածին չի հասնի։ Իսկ եթե փորձում է ագրեսիվ ներգրավել Հայաստանին իր այդ ճղճի, ուրեմն հայտարարություններով պատերազմի մեջ, ինքը դրա համար կպատժվի, ասում է Սոփա Սաֆարյանը, ոչ միայն Հայաստանում, այլև Արցախում, որտեղ կան զինված ռուսական զորքեր։ Հիմա կարդանք հետո ինչ է լինում։ Հետևաբար, չէ, իսկ Երևանը ոչ միայն չի արձագանքում Բաքվին, նրան հիմք չտալով երկրում հայտարարության խախտված համարելուն, այլ նաև կա ռազմագերիների հարցը, որը խաղաքարտ է Բաքվի ձեռքում, ու Երևանը որոշ բաներ կուլ է տալիս։ Հետևաբար Ալիևին առայժմ ոչինչ չի մնում անել, քան հոխորտալ, իմանալով, որ Սյունիքի վրա հարձակման դեպքում մեծ գին կվճարի, ստանձնելով մի նոր պատերազմի պատասխանատվություն։ 7 շրջանի հարցը լուծելու հարցում իրեն օգնած Անկարան դժվար թե հանում Բաքվի ուղիղ պատերազմի բռնվի Ռուսաստանի հետ, նրա միջազգայնորեն ճանաչված պատասխանատվության գոտում Հայաստանում, առավել եւս երբ Մոսկվան սկսել է ատոմակայանի կառուցումը եւ միջուկային տեխնոլոգիաներ ստանալու հեռավոր հույս կա։ Իհարկե Անկարան կցականակ կարճ կապել Ադրբեջանի հետ, բայց անգամ իրերի այս վիճակում իրեն ձեռնատու է, Ադրբեջանը չկարողանալու լուծել Նախիջևանի հարցը, կրկին մնում է Անկարայի ողորմածության տակ, իսկ Անկարան էլ մնում է Նախիջևանի իրական տերը։ Պատահական չէ, որ առաջիկա ռուս-ադրբեջանական հերթական զորավարժությունից առաջ Ռուսաստանի Դաշնության նախագահը զանգահարում է Փաշինյանին եւ Ալիևին եւ ընդգծում, որ կողմերը քննարկել են հրադադարը պահպանելու եւ երկու հայտարարությունների կյանքի կոչման հարցերը, եւ հաղորդակցությամբ տարածում են, որ Երևանն ու Բաքուն հավատարիմ են ստանձած պարտավորություններին, իսկ ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան էլ հայտարարում է, թե այդ զորավարժությունները սպառնալիք չեն տարածան շրջանի եւ իրենց համար, ասել կուզի դե տեսնենք, թե ով է Երոկոմ հայտարարությունը լքում առաջինը։ Իսկ մաչ այս ռուսական եւ հայկական կողմերը հիշում են, որ Հայաստանում ռուսական ռազմաբազայի իրավասությունների տակ մտնում է նաեւ Հայաստանի արևելյան սահմանի համատեղ պաշտպանությունը, Տաուշից միջև Սյունիք, որը ռուս զինվորականների որոշում է դեմոնստրացիա Երևան տան նաեւ Տավուշում, ցույց դնելով արևելյան սահմանի համատեղ պաշտպանության պատասխանատվությունը։ Ամփոփելով իհարկե Ալևին հասկանում է, որ Հայաստանի հարավը պոկելու լացագույն պահն է,
ամեն լավագույն երևույթներից է, որ Հայաստանի հարավը փոկելու լավագույն պահն է։ Հայաստանը պատերազմից հետո դեռ չի վերագտնել իր բանակը, արմատական բարեփոխումների մեջ է, հասարակության մեջ տագնապները մեծ են, բարեբախտաբար Հայաստանի ընդդիմությունը այդ տագնապներն ավելի է մեծացնում, թե Սյունիքի թտավուշի հետ կապված, ինչպես նաև ներքաղաքական լարվածության եւ արճակատման ռիսկեր է ստեղծում, սակայն Երակոմ հայտարարության միակողմանի խախտումն ու Ռուսաստանի պատասխանատվության գոտու վրա հարցակումը հղի է սարսափելի հետևանքներով, թե Արցախի եւ թե Հայաստանի հարավի դեպքում։ Ի վերջո անգամ Իրանն էլ հայտարարեց, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իր համար էլ կարմիր գիծ է, էլ չասած Ռուսաստանի մասին։ Այնուհանդերձ պաշտոնական Երևանը պետք է գտնի Ալիևի սադրանքներին ոչ բոլորին պատասխանելու զուսպ ձև, չվնասելով գերիների վերադարձման պրոցեսին, բայց նաև թույլ չտալով Բաքվին սխալ հաշվարկներ անել հերթական արկածախնդրության համար։ Գրել է Ստյոպա Սաֆարյանը։ Խորդ կտամ ուրեմն կարդակ այս հայտարարությունները, այս վերլուծությունը, որ կարող եմ շատ կարծում շատ կարևոր է, իսկապես վերլուծում է տարածաշրջանում մեծ դերությունների, ինչպես նաև Ալիևի, Անկարայի դերը, եւ ես նույնպես կարծում եմ, որ պատերազմ այս շրջանում նրանք կամիկաձե չեն, որ անեն, չնայած որ բարի նպաստ պայմաններ են ստեղծվել իրենց համար, քանի որ Հայաստանը գտնվում է կորոնավիրուսի համաճարակի մեջ, տնտեսական հետպատերազմի այս տնտեսական ճգնաժամի մեջ, գտնվում է հետպատերազմյան ստրեսի մեջ, կորուստների մեջ, ինչպես նաև ներքաղաքական այս խմորումները խանգարում են, որպեսզի Հայաստանը վերգտնի իրեն եւ զարգացնի տնտեսությունը, իրենց համար բարի նպաստ պայմաններ են, բայց ոչ այնքան, որպես նոր պատերազմ հրահրեն։ Իսկ Թուրքիան այսօր կախված է Բայդենից։ Հիշենք, որ Բայդենը ասաց 5 րոպեում կպայթեցնեմ Թուրքիայի տնտեսությունը, եւ սա պատահական խոսքեր չեն, եւ պետք չի այնպես հանգիստ վերաբերվել այս խոսքերին։ Այնպես որ Թուրքիան վախենալու շատ բան ունի, այնպես որ Ռուսաստանը մտածելու շատ բան ունի, իսկ Ադրբեջանը փորձում է իրեն ընձեռված հնարավորությունից, այսպես ասած, ամեն ինչ կորզել, ինչ կարող է, սակայն այս հարցում նրան արդեն օգնողներ շատ քիչ են լինելու, կամ ընդհանրապես չեն լինելու։ Այնպես որ սերի հայնակիցներ, ես չեմ կարծում, որ այդ սարսափելի սցենարները, որ տարածում են տեղին է, սակայն մենք լավ կլինի, որ հասկանանք մեր առաջին թշնամին ոչ թե արտաքին երկրներն են, ոչ թե նրանց քաղաքականություններն են, ոչ թե Սորոսն է, ոչ թե մնացածն են, այլ մեր ուրեմն թշնամին մեր պարակտումն է, եւ միանշանակ պետք է ամեն ինչ անել՝ միավորելու եւ Սփյուռքը, եւ Արցախը, եւ Հայաստանը, զարգացնել տնտեսությունը, դուրս բերել երկիրը այս ստեղծված ճգնաժամային իրավիճակից եւ բռնել զարգացման ուղին եւ ճկուն քաղաքականության ուղին, օգտվելու այս հնարավորությունից, ետ բերելու այն, ինչ կորած է, կորած ենք համարում, սակայն կորած ես չեմ համարում։ Ուրեմն իմ հազգ, դուխով չմտածեք, ամեն ինչ լավ է լինելու։ Աստծո ողորմածությամբ եւ Աստծո կամքով մենք հաղթելու ենք ու հաղթանակ ենք դուրս գալու այս ստեղծված իրավիճակից։ Աստված օրհնի բոլորին, այ հիմա բարի գիշեր։ Գնացեք հանգիստ կնեք, իսկ Սփյուռք քեզ բարի եւ բարենպաստ օր։ Հաջողություն ձեզ։